Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստա ծրագրի շաբաթօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Այսօր ապրիլի 7-ն է, մայրության եւ գեղեցկության տոնը։ Այդ արդիվ Զինուշ հեռուստա ծրագիրը ջերմորեն շնորհավորելով հայ կանանց ԻՍՏ ասում է. Դուք հայոց տիկնայքդ փապկասուն, թե օջախի ծուխը վարպահելու գործում, թե երկրի օրհասական պահերին միշտ կանգնած եք եղել հայ տղամարդու կողքին, միշտ եղել եք ապավեն ու զորավիկ։ Դուք հավասարապես կրել եք ճակատագրի անողոք հարվածները, դժխեմ ցավն ու կսկիցը, ճկվել եք, բայց արմատահան չեք եղել։ Ձեր ձեռքերի նրբակեր տափերի մեջ է գրվել հայոց պատմությունը, առավել հաճախ արյունոտ, անարդար ու դժնի։ Ձեր խորունկ աչքերի մեջ է դրոնշվել մեր Նաիրյան թախիծը, շաղախված հույսի վարձողքով, անսպարկ հնչությամբ ու կանացիությամբ։ Ձեր ձեռքերին ձեր անհուն սիրով ու գորովանքով հասակ է առել զինվորն ազգի, պաշտպանը երկրի։ Եվ դուք եք մայրերդ հայոց, որ սնել եք նրան ազգային ակունքներով, օժտել հող հայրենին պաշտպանելու կամքով։ Շնորհավոր ձեր տոնն ու ամենայն բարիք ձեզ։ Լեփլեցուն դալիճում, որտեղ ներկա էին նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, փոխնախարարներն ու նրանց տիկնայք, մեկնարկեց ապրիլի 7-յան տոնական համերգը։ Տարիներ շարունակ հայ ժողովուրդը նշում է մայրության և գեղեցկության տոնը։ Հայկական տոնացույցում թերևս ամենագեղեցիկ ու ամենասպասված տոներից մեկն է ապրիլի 7-ը։ Եվ իհարկե այդ օրը բոլոր տղամարդիկ շտապում են իրենց սիրելի կանանց անակնկալներ մատուցել։ Իսկ տիկնանց նվիրված համերգային ծրագիրը կազմակերպել էր պաշտպանության նախարարությունը։ Այսօր, ինչպես դարեր առաջ, ձեր սիրասուն զավակին մայրական զուսպ համոզմունքով, բայց եւ հպարտությամբ եք ճանապարհում ազգային բանակ, սիրելի մայրեր, եւ յուրաքանչյուր զինվոր իր հետ ծառայության է տանում իր մոր սիրտը։ Եվ այդ սրտի յուրաքանչյուր բաբախյուն անվրեպ զարկն է հայ զինվորի։ Եվ այդ սրտի յուրաքանչյուր բաբախյունով հայրենիքի մեր նորորյա պաշտպանը դառնում է անպարտ, բանակը մարտունակ, երկիրն անվտանգ։ Իթիվս այլ ոլորտների մեր կանայք ներգրավված են նաև զինված ուժերում, իրենց ավանդն են ներդնում բանակի մարտունակության բարձրացման ու ամրապնդման գործում։ Իրենց կանացիությամբ, քնքշությամբ նրանք մեղմում են զինվորական կանոնակարգված առօրյան, նրբին երանգներ հաղորդում զինվորական միջավայրին։ Կանայք երկրի անվտանգության ապահովման գործընթացի անբաժան մասնակիցն են դարձել, եւ մի քանի տասնամյակ առաջ թերևս հնարավոր չէր անգամ երևակայել, որ երբևէ կձևավորվի հայ կին զինվորականության խավը, սակայն դա այսօր իրականություն է։ Համերգին իրենց կատարումներով հանդես եկան հայկական էստրադայի անվանի երգիչ երգչուհիները, ինչպես նաև պաշտպանության նախարարության սպայիտան, սարդարապատ պարի և զորական երգի համույթները։ Թող գարնան, երբ նրանք ծաղիկներն այսուհետ սփռվեն ձեր չորս բոլորը, թող անվրդով երանություն տիրի ձեր հոգիներում ու ընտանեկան հարկի ներքո, և ձեր կյանքը թող դառնա ոչ թե մաքարում ու հուսաբեկ տքնանք, այլ երջանկության հոգետով ճախրանք։ Շնորհավոր մայրության ու գեղեցկության ձեր տոնը, թանկագին կանայք։ Այսօր պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մարշալ Բաղրամյան մեդալով է պարգևատրել զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորամասերից մեկում ծառայող սպա մայոր Մուրադ Խոջայանին։ Իդեպ պատահական չէ, որ Մուրադ Խոջայանը պարգևատրվել է հենց այսօր մայրության և գեղեցկության տոնին։ Բանն այն է, որ նա վերջերս փրկել է ինքնասպանության փորձ կատարած ուսանողուհու կյանքը։ Այսօր երիտասարդ հայ աղջկա կյանքը փրկելու համար պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի կողմից մարշալ Բաղրամյան մեդալով խրախուսվեց զինված ուժերի մայոր Մուրադ Խոջայանը։ Նա անձնվեր պատրաստական ու խիզախ հայ սպայի կերպարի մարմնավորում է, ով պատվով է կրում սպայի ուսադիրները։ Ձեր առարկը առաջին հերթին խոսում է նրա մասին, որ դուք ինքներդ լավ ձին ծառայող եք, հայրենիքի նվիրյալ եք, լավ տիրապետում եք և ձեր մասնագիտությանը և ընդհանուր առմամբ զինվորի մասնագիտությանը, որը անձնուրաց կարող է նետվել ամեն տեղ և փրկել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Հիշեցնենք, որ Զինուշ հեռուստացրագրի նախորդ թողարկումների ընթացքում մենք անդրադարձել էինք մայոր Խոջայանի այդ հայրենանվեր արարքին, երբ նա անձնվիրաբար փրկել է 12-րդ հարկից իրեն նետած աղջկան, ով առնական վիճակում լվացքի պարաններով փաթաթված կախվել էր օդում։ Մայոր Խոջայանը, որպես օպերատիվ հերթապահի ավակ օգնական, ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորամասերից մեկում։ Նա աչալուրջ, գործին տիրապետող ու բարեխիղճ ծառայության բաժնի ընկնող սպա է։ Մուրադ Խոջայանը մեծացել է զինվորականների ընտանիքում։ Իդեպ, զինված ուժերում է ծառայում նաև նրա կինը։ Այսօր մայրության և գեղեցկության օրը խորհրդանշական է այդ մեդալի հանձնումը, սա նաև օրինակ է, նվերը, որը որ կարող է նաև
գնահատանքի արժանանալ մեր մայրերի, մեր քույրերի, մեր աղջիկների, մեր մարտական ընկերուհիների կողմից։ Շնորհավորում եմ ձեզ։ Մայոր Խոջայանն արդեն բարեկամացել է աղջկա հետ։ Ամեն օր այցելում է նրան ու օգնում իր խորհուրդներով։ Այսպիսին է հայ զինվորականն իր էությամբ ու ժողովրդի պատկերացմամբ։ Նա անձնվել է թե քաղաքացիական կյանքում, թե ծառայության ընթացքում, թե մարտի դաշտում։ Նա ժողովրդի ու իր ծառայեկից ընկերների կողքին է իր պատրաստակամությամբ ու կարողություններով։ Այժմ տեղափոխվենք զինված ուժերի ուսումնական վարժադաշտերից մեկը, որտեղ այս շաբաթ անցկացվեց հերթական զորավարժությունը։ Ինչ խոսք մարտական պատրաստության գործնական պալապմունքներն ու վարժանքները ժամկետային զինծառայողների և հրամանատարական կազմի մարտավարամասնագիտական կարողությունների վերհանման լավագույն միջոցներն են։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 2012 թվականի պատրաստության պլանի համաձայն ապրիլի 2-ից 6-ը առաջին բանակային զորամիավորման ենթակայությամբ գործող մոտոհրաձգային զորամասերից մեկի անձնակազմը ներգրավված էր մարտական հրաձգությամբ անցկացվող ցուցադրական մարտավարական զորավարժության մեջ։ Քարափուլ զորավարժության թեման էր գնդիբերումը մարտական պատրաստականության բարձր աստիճանի, պաշտպանական մարտի նախապատրաստումը հակառակորդի հետ անմիջական շփման բացակայության պայմաններում, պաշտպանական մարտի վարումը, մխրճված հակառակորդին հակագրոհով ետ մղումը, առաջնագծի վերականգնումը։ Այսպիսով գունդը նախ բերվում է մարտական պատրաստականության աստիճանի, կատարվում է ռազմերթ դեպի զորավարժության անցկացման շրջան։ Զորավարժությանը ներգրավվում է նաև զորահավաքային ռեսուրսը և իրականացվում են նրանց հաշվառման, հանդերձավորման և անհրաժեշտ այլ աշխատանքներ։ Մինչ ցուցադրական փուլի մեկնարկը բացազատված ուսումնական կետերում ներկայացվեցին գնդի հրամանատարական կետի ծավալում և շտաբի աշխատանքների կազմակերպում, ջոկիգործողությունները հարձակման և պաշտպանության ընթացքում, կրակի կառավարում, սպառազինության և ռազմական տեխնիկայի կիրառման նախապատրաստում ու գործարկում, ականապատում և ականադաշտի ականաձերծում, հրետանային ու հակատանկային միջոցների, կապի և հետախուզության նորագույն սարքերի ցուցադրում, թիկունքային ապահովման կազմակերպում և այլ վարժանքներ։ Գնդի անձնակազմի մարտական պատրաստությանը ծանոթանալու և զորավարժությունը դիտարկելու նպատակով զորավարժան էր այցելել նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Մինչ ցուցադրական փուլին հետևելը պաշտպանական գերատեսչության ղեկավարը եղավ առաջնագծում։ Սահմանի տվյալ հատվածում տիրող օպերատիվ իրավիճակին, ամրաշինական կառույցների ապահովվածությանը, մարտական հերթապահության կազմակերպմանը տեղում ծանոթանալուց զատ, նախարարը զրուցեց նաև զինվորների հետ և իրենց պարտականությունները լավագույնս իմացող զինծառայողներին հանձնեց խրախուսական նվերներ։ Սեյրան Օհանյանը զրուցեց նաև զորավարժությանը ներկա հրամանատարական կազմի հետ։ Կարևորելով միջոցառման անցկացումը, նախարարն ընդգծեց, որ մարտական խնդիրների կատարումը պետք է լինի մշտական ուշադրության կենտրոնում, և դրանց արդյունավետության բարձրացումը պայմանավորված է նմանաբնույթ զորավարժությունների անցկացմամբ։ Զորավարժության ցուցադրական փուլի մեկնարկը տրված է։ Սցենարի համաձայն ստորաբաժանումները հակագրոհում են պաշտպանական մարտեր վարում, անցնում հարձակման և զբաղեցնում բարենպաստ բնագծեր։ Որոշ շրջաններում նկատվում են հակառակորդի առաջխաղացում և ծավալում։ Մինչ հակառակորդը նախապատրաստվում է գրոհի, մեր ստորաբաժանումները, չդադարեցնելով դիտարկումը, ճշտում են կրակային միջոցների խնդիրները, միաժամանակ գնահատելով իրադրությունը, միջոցներ են ձեռնարկում բնագծերում բացվածքները փակելու, կառավարումը, կրակի համակարգը և փոխգործողությունը ներդաշնակելու ուղղությամբ։ Հակառակորդի գրոհը կասեցնելու ու նրա զորային ուժերը ոչնչացնելու և հետ շպրտելու նպատակով գործի են դրվում ավիացիոն, հրետանային, հակաօդային պաշտպանության և այլ կրակային միջոցները։ Ճիշտ մարտավարության, դիպուկ կրակի և ստորաբաժանումների ներդաշնակ գործողությունների շնորհիվ խոցվեցին բոլոր թիրախները։ Նմանաբնույթ զորավարժությունների ընթացքում անշուշտ կատարելագործվում են ստորաբաժանումների մարտական ներդաշնակումը, դաշտային պատրաստվածությունը, ամրապնդվում են հրամանատարների գործնական ունակությունները, անձնակազմը զարգացնում է ֆիզիկական պատրաստությունը և կամային հատկանիշները։ Այսպիսով ավարտվեց ևս մեկ մարտավարական զորավարժություն, զորավարժություն, որն անկասկած լավագույն միջոցն է տեսական գիտելիքները գործնականում կիրառելու և զորատեսակների ներդաշնակ գործողություններն ամրապնդելու համար։ We'll be right back.
Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործում է պայմանագրային սերժանտների ինստիտուտը, որտեղ զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայելու համար պատրաստվում են դասակի հրամանատարների տեղակալներ։ Պայմանագրային սերժանտական զինվորական ծառայության դասընթացների տևողությունը 4 ամիս է։ Դասընթացներին կարող են մասնակցել մինչև 25 տարեկան պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած շարքային կազմի պահեստազորայինները և զինված ուժերում 1.5 տարի ծառայած պարտադիր ժամկետային ծառայողները, ովքեր ունեն միջնակարգ կրթություն պիտանի են շարային ծառայության համար։ Դասընթացների ընթացքում կուրսանտները կստանան 85,000 դրամ ամսական բավարարում, իսկ ուսման ավարտից և զորքերում ծառայության անցնելուց հետո մինչև 150,000 դրամ աշխատավարձ։ Ծառայության ընթացքում սերժանտները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար դիմել տարածքային զինկոմիսարիատներ կամ զանգահարել 29-44-53 հեռախոսահամարով։ Այս օրերին վառոդի հոտ էր տարածվել նաև Բաղրամյան զորավարժանում։ Բանն այն է, որ զորավարժանում ճամբարային հավաքներ են անցկացնում զինված ուժերի մի շարք ստորաբաժանումներ, իսկ այդ հավաքներին զուգահեռ ապրիլի 2-ից 4-ն էլ տեղի ունեցավ 5-րդ բանակային զորամիավորման հրաձգային գնդի մարտական կրակի կիրառմամբ անցկացված ցուցադրական զորավարժության եզրափակիչ փուլը։ Մարտական հրաձգությամբ գումարտակային զորավարժության ղեկավարներ 5-րդ բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Կամո Քոչունցը, ցուցադրական զորավարժության 3-րդ ավարտական փուլին ներկայային զորամիավորման կազմում ներառված ստորաբաժանումների հրամանատարները։ Ապրիլի 3-ի առավոտյան հրամ կազմին ուսումնական կետերում ներկայացվեցին զորախաղին ներգրաված միջոցները, սպառազինությունը, զորավարժության ընթացքում գումարտակի անձնակազմին առաջադրված խնդիրները։ Գումարտակը մշտական տեղակայման վայրում նախ բերվել էր մարտական պատրաստության լրիվ աստիճանի, այնուհետև կատարվել էր ռազմերթ, անձնակազմը տեղակայվել էր զորավարժանի ճամբարային ավաններից մեկում, նախապատրաստվելով զորավարժության եզրափակիչ փուլին։ Ցուցադրական զորախաղի մարտական հրաձգությունից 1 ժամ առաջ անձնակազմը գումարտակի հրամանատար փոխգնդապետ Արթուր Քարամյանի գլխավորությամբ պատրաստ էր մարտական խմբի կատարմանը սպասելով ազդանշանի։ Ուղիղ ժամը 12:00-ին տրվեց գումարտակային ցուցադրական զորավարժության 3-րդ փուլի մեկնարկը։ Կրակային ստուգատեսի թեման էր գումարտակի հարձակումը ընթացքից։ Ստորաբաժանումը ստանալով հարձակման անցնելու հրամանը առկա ուժերով և միջոցներով խորքից առաջխաղացում իրականացնելով պետք է մխրճվեր պայմանական հակառակորդի պաշտպանական շրջան, նպաստավոր բնագիծ զբաղեցներ, ամրապնդվեր զբաղեցրած դիրքերում, պատրաստ հակահարձակման և անհրաժեշտության պարագայում պաշտպանական մարտին։ Գումարտակը ուժեղացված էր հրետանու դիվիզիոնով, ականանետային մարտկոցով, հակատանկային ստորաբաժանմամբ, ինժեներասակրավորային դասակով։ Նմանաբանույթ գործողություն իրականացնելիս կարևոր դերակատարում ունի նաև հատուկ նշանակության ստորաբաժանումը, որի գրագետ, արագ և հաշվենկատ գործելակերպից մեծապես կախված է գումարտակի առաջխաղացումը։ Բոլոր այս ստորաբաժանումների ներդաշնակ փոխկապակցված գործողություններին նախորդել էր երկարատև աշխատանքը զորամասի մշտական տեղակայման վայրում, մեկ շաբաթյա գործնական դասընթացները զորավարժանի ճամբարային ավանում։ Ցուցադրական զորավարժությանը ներկա հրամանատարները հետևեցին գումարտակի հարձակվողական մարտի վարմանը, կրկին տեղում ուսումնասիրելով կրակային փուլի տարերը և գնահատական տալով անձնակազմի կրակային մարտավարական պատրաստության աստիճանին։ Պայմանական հակառակորդի ուղղությամբ ընթացքից հարձակում իրականացնելու ժամանակ կրակ բացվեց մոտորաձգային ստորաբաժանման զինատեսակներից։ Գործողության ընթացքում հրամանատարը անհրաժեշտ շտկումներ էր կատարում ղեկավարելով մարտը։ Հարձակվողական մարտի գրագետ վարումը յուրաքանչյուր մոտորաձգային ստորաբաժանման մարտունակության օբյեկտիվ պատկերն է։ Այստեղ վարժադաշտում մեր զինվորները և սպաները ցուցադրում են մարտական պատրաստականության իրենց ամբողջ զինանոցը, այն զինանոցը, որը հարստացել ու կատարելագործվել է լսարաններում, հրաձգարաններում, մարզական ավաններում։ Ցուցադրական զորավարժությունն էլ լուրջ և պատասխանատուի քննություն է, նաև անհրաժեշտ գործնական քայլ ստորաբաժանումների մարտունակության բարձրացման գործում։ Անշուշտ գումարտակային զորավարժության արդյունքները կվերլուծվեն ամենայն մանրամասնությամբ, լավագույն շարքայինները և սպաները կխրախուսվեն, կշտկվեն նկատված բաստողումները։ Նշենք նաև, որ ուսումնական տարին հագեցած է լինելու նմանաբանույթ ստուգատեսներով, որոնք ինչ խոսք ազգային բանակի մարտունակության բարձրացման գլխավոր գործոններից են։ Շարունակում ենք թողարկումը։
Aprilie mekin zinvat ujeri khagapah brigadi zorakhamberits 1-ը megnets Ruminiayi Hanrapetutyun. Nashenk vor ais orerin ait yerkrum entanum e khagapas toravajanumneri martavaramasnagitakan zoravarjutyun, vorum nergravats en inchpes hay aynpes el makedonatsi khagapahnere. Aprilie mekin Hayastani Hanrapetutyan zinvat ujeri khagapah brigadi anznakazmi nerkayatsutsichnere kerkin zvartnots otanavakayanum ein. Sakayn ais ankam i tarberutyun nakhord depkeri zorakhumve voch te khagapah arakelutyamb meknum er pokharnelu mek ayl haykakan zorakhmbi, ayl tsyanaparum er Ruminiayi Hanrapetutyun masnaktselu zoravarjutyunneri. Nshenk vor zoravarjutyunnerin batsi haykakan zorakhmbis nergravats en nayev Makedoniayi Hanrapetutyan zinvat ujere, vor en nuynpes maki bazmaz gujeri kazmum irakanasnume khagapah arakelutyun. Անշուշտ ստուգատես Նիշքանով պատվաբեր, այնքան էլ պատասխանատու գործընթաց է, քանի որ մեր տղաները միջազգային ասպարեզում հերթական անգամ պետք է բարձր պահեն հայոց բանակի անունը։ Զորավարժության ընթացքում Հայաստանի և Մակեդոնիայի զինված ուժերի ներկայացուցիչները կկատարեն փորձի փոխանակում, կկատարելա գործեն խաղապահին անհրաժեշտ մարտավարամասնագիտական հմտությունները։ Հավելենք նաև, որ զորավարժության տևողությունը 2 շաբաթ է, և արդեն 1 շաբաթ անց մեր տղաները կվերադառնան Հայաստան։ Կրկին վերադառնանք Բաղրամյան զորավարժարան, որտեղ մարտի 19-ից ճամբարային հավաք են անցկացնում զինված ուժերի ինժեներասակրավորային զորամասերից մեկի սպայական և կուրսանտական անձնակազմերը։ Զինուժ հեռուստացրագրի տեսախցիկն արձանագրել է ճամբարային հավաքի առանցքային դրվագները։ 2011 թվականի աշնանային զորակոչի ժամանակ ազգային բանակի շարքերը համալրած և ինժեներասակրավորային զորամասում համապատասխան մասնագիտություններ հյուրացնող կուրսանտների համար մարտի 19-ից մեկնարկած ճամբարային հավաքը զինվորական կյանքի լուրջ և պատասխանատու միջոցառումներից է։ Մարտական պատրաստության պլանով նախատեսված 1-ամսյա հավաքները անցկացվում են յուրաքանչյուր ուսումնական փուլի ընթացքում։ Ցմրանամիսներին կուրսանտները հիմնականում մասնագիտական լսարաններում սերտել են զորատեսակի ծառայության առանձնահատկությունները և տարերը, իսկ այժմ եկել է ուսումնառության տեսական բազան գործնականում ամրապնդելու մարտավարամասնագիտական կարողությունները կատարելագործելու ժամանակը։ Զորամասում պատրաստում են սակրավորներ, ինժեներական տարաբնույթ տեխնիկայի մեխանիկ վարորդներ, գործնական մեքենավարման դասընթացների ժամանակ հստակ առաջադրանքներ ստանալով, կուրսանտները արգելափակման, սահմանատման աշխատանքներ են իրականացնում։ Տեխնիկական վաշտի մեքենավարման դասընթացներն էլ իրականացվում են ուսումնական գումարտակի հրամանատար հոգնդապետ Կարեն Անդրեասյանի գլխավորությամբ։ Ժամանակը սուղ է, պարապմունքները հագեցած, կուրսանտական կազմը ամբողջությամբ ներգրավված է բարդ այս գործընթացում։ Ճամբարային հավաքներից հետո զորամաս վերադառնալով տղաները կշարունակեն նախապատրաստվել ավարտական քնություններին, այնուհետև ուսումնառության փուլից հետո կհամալրեն զինված ուժերի ինժեներասակրավորային ստորաբաժանումների շարքերը։ Այս ընթացքում անփորձ կուրսանտը ձեռք է բերում անգնահատելի մի փորձ, դառնում վստահ և տարաբնույթ խնդիրներ լուծելու ունակ։ Սակրավորի համար անչափ կարևոր է ամբողջական ծավալով հյուրացնել ականազերծման և պայթեցման գործը։ Զորամասում ծառայում են փորձառու, մարտական գործողություններին մասնակցած սպաներ, երկրորդ ուսումնական ինժեներասակրավորային վաշտի հրամանատար Մայոր Մակիչ Սարգսյանը ուսանտներին մանրամասնորեն բացատրում է պայթեցման գործը։ Մասնագիտությունը պահանջում է լիարժեք պատրաստություն, պողպատյա, երկաթ բետոնե, փայտյա, հողային և այլ բնույթի արգելքներ և պատնեշներ պայթեցնելու համար, նաև գործելու անսխալ, արագ, պահպանելով սառնասրտությունը։ Այս ամենը լիարժեքորեն հյուրացնելու համար քրտնաջան աշխատանքի անհրաժեշտ։ Իդեպ զորքերում 2012 թվականը հագեցած է լինելու տարաբնույթ զորավարժություններով, որոնցում կարևոր դերակատարում կունենան նաև ինժեներասակրավորային ստորաբաժանումները։ Շատ լուրջ ենք մոտենում այս տարի կանալիք ռուբեժ 2012 կատարվելիք զորավարժությանը, քանի որ մեր ինժեներական զորքերը իրենց մեծ մասնակցությունն ու ներդրումն են ունենում այդ զորավարժության ընթացքին։ Ճամբարային հավաքների պատկերը ամբողջական չէր լինի, եթե չանրադառնայինք ուսանտական կազմի կրակային պատրաստության դասընթացներին։ Սակրավորն անշուշտ բացի մասնագիտական առարկաներից պետք է յուրացնի նաև հրաձգային զենքի բոլոր առանձնահատկությունները, պետք է դիպուկ կրակի, հմտորեն գործածելով ինքնաձիգը։ Բաղրամյան զորավարժարանում առկա են բոլոր պայմանները ճամբարային հավաքների ծրագիրը ամբողջությամբ իրականացնելու համար։ Արդյունքներն էլ բնականաբար իհայտ կգան ուսումնական փուլի ավարտին, երբ կուրսանտները կհանձնեն ավարտական քննությունները։
Aprilie 2-ից մեկնարկել է պաշտպանության նախարարության Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում ուսանել ցանկացողների ընդունելության դիմում հայտերի ընդունման գործընթացը։ Ավագ դպրոցի կարգավիճակով գործող վարժարանի սաները ուսանում են հանրակրթական բոլոր առարկաները։ Առանձնակի ուշադրություն է դարձվում ֆիզիկական և նախնական զինվորական պատրաստությանը։ Վարժարանում ուսումն անվճար է, հետևաբար բոլոր գրքերը և գրենական պիտույքները տրամադրվում են անվճար։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան կարող են դիմել հիմնական դպրոցի 9-րդ դասարանն ավարտած պատանիները։ Դիմորդը պետք է մինչև սույն թվականի հուլիսի 25-ը ներկայացնի ռազմամարզական վարժարանի պետի անունով կազմված դիմում հայտ ու անհրաժեշտ փաստաթղթերի պատճենները։ Ընդունելությունը կատարվելու է այս տարվա օգոստոսի 1-ից մինչև 15-ը։ Դիմորդները մրցութային կարգով քննություններ կհանձնեն ֆիզ պատրաստություն, հայոց լեզու և մաթեմատիկա առարկաներից։ Ընդունելության պայմաններին, ինչպես նաև անհրաժեշտ փաստաթղթերի ամբողջական ցանկին ծանոթանալու նպատակով, հարկ է դիմել վարժարան կամ զանգահարել 35 39 15 34 48 44 կամ 34 56 36 հեռախոսահամարներով։ Այս շաբաթ Մարշալ Արմենակ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտում մեկնարկեցին Հայաստանի Հանրապետության նախագահին կից գլխավոր ռազմական տեսչության ստուգումները։ Մանրամասները Վարդան Ավանեսյանի պատրաստած տեսանյութում։ Ապրիլի 2-ից սկսած շուրջ 2 շաբաթ Մարշալ Արմենակ Խամբերյանցի անվան ռազմաավիացիոն ինստիտուտում ընթանալու են Հայաստանի Հանրապետության նախագահին կից գլխավոր ռազմական տեսչության ստուգումները։ Ստուգումների առաջին օրն անցկացվեց մեծածավալ շարային ստուգատես, որին ներգրավված էր ինստիտուտի ողջ անձնակազմը։ Գլխավոր ռազմական տեսչության ներկայացուցիչները գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանի գլխավորությամբ նախ փորձեցին պարզել, թե ինստիտուտի դասախոսական և սերժանտական անձնակազմերի ներկայացուցիչներն ինչ դիմում բողոքներ և առաջարկություններ ունեն։ Այնուհետև շրջեցին շարքերով, արձանագրելով առկա թերություններն ու բաց թողումները։ Շարահրապարակում անձնակազմի հետ ունեցած հանդիպումից հետո տեղի ունեցավ ինստիտուտի ստորաբաժանումների երթը, որն այս դեպքում ավելի շատ յուրօրինակ քննություն էր, քան զինվորական հանդիսավոր արարողության բաղադրիչ։ Ստուգումների գործընթացում ներգրաված անձնակազմին տալով համապատասխան հանձնարարականներ, այն է ստուգել ինստիտուտի անձնակազմի արտաքին տեսքը, շարային պատրաստականությունը, գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանն այնուհետև ինստիտուտի պետ գնդապետ Բալայանի ուղեկցությամբ շրջեց հաստատության մասնաշենքերով։ Շրջայցի նպատակն էր տեղում ծանոթանալ ինստիտուտի սանիտարահիգենիկ պայմաններին, մասնագիտական և ոչ մասնագիտական ուսուցման համար նախատեսված ուսումնանյութական բազային վերջին տարիներին կատարված փոփոխություններին։ Շրջելով և հավաստիանալով, որ ինստիտուտում ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները ազգային բանակի համար արժանի կադրեր պատրաստելու համար, այդուհանդերձ Միքայել Հարությունյանը մատնանշեց որոշ թերություններ, որոնք պետք է շտկվեն կարճ ժամանակահատվածում։ Մեր նկարահանող խումբը ռազմաավիացիոն ինստիտուտ այցելեց նաև ստուգումների մեկ այլ օր, երբ ընթանում էին տեսական առարկաների քննություններ։ Իդեպ տարբեր մասնագիտական առարկաներից քննություններ էին հանձնում նաև դասախոսները։ Այսպիսով եւս մեկ անգամ նշենք, որ ստուգումները տևելու են 2 շաբաթ, եւ միայն դրա ավարտից հետո կամ փոփվեն տեսչական ստուգատեսի վերջնական արդյունքները։ Շարունակվում է զինված ուժերի համալրումը շարքային կազմի պայմանագրային զինծառայողներով։ Պայմանագրային հիմունքներով զինվորական ծառայության կարող են անցնել շարքային կազմի 20-ից 45 տարեկան արական սեռի այն պահեստազորայինները, ովքեր ունեն ֆիզիկական և առողջական բավարար տվյալներ։ Պայմանագրային զինծառայության անցնելու և մարտական հերթապահության մեջ ընդգրկվելու դեպքում պայմանագրային զինծառայողները կստանան միջև 120,000, իսկ առանց մարտական հերթապահության 94,000-ից միջև 100,000 դրամական բավարարում։ Պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ զանգահարել 29 44 53 հեռախոսահամարով։ Ազատամարտիկ Հեղինե Հովանիսյանը, ով մարտական ընկերների շրջանում հայտնի է Ջեմա անունով, պայքարի իր ուղին սկսել է Արցախյան շարժման հենց սկզբից։ Պատերազմից հետո էլ ծառայել է զինված ուժերում, իսկ այժմ առավելապես զբաղված է նորորյա սերնդի ռազմայնասիրական դաստիարակության խնդիրներով։ Ես կուզեի իմ հայրիկի գաղտի ճամփով գնալ հասնել մինչև Վան և հայրիկիս կարոտն առնել ու նորից ընկնել ճամփան, Եփրատ գետով ես անցնեի, մոկաց լեռները հասնեի, և կարոտով ես պապերիս գերեզմանին ծնկախ չոք խունգ վառեի։
Ազատամարտիկ Ջեմայի հոր գերդաստանում 22 տղամարդ զորավար Անդրանիկի հետ մասնակցել է ինքնապաշտպանական մարտերին։ Մեծ եղեռնից հետո միայն Ջեմայի հայրը փրկվեց։ Նա գաղթեց Վանի Մոքս գավառից և հաստատվեց փոքր Վեդիում։ Այսօր Ջեմայի հոր Մարկար Հովանիսյանի անունով են կոչվում գյուղի կենտրոնական փողոցը և դպրոցը։ Խումտի ծոխը թող տարածվեր, մուշից ասուն ալաշկերտ, անիմ զարդներ խորը քնից, որ կարոտ էր հայրից, և խոսեի ես հայրեն ու պատմեի քարերին։ Հայրն ու մայրը մահացել էին, երբ Ջեմման գնաց պատերազմ։ 10 քույրերը և եղբայրն էլ օգնում էին թիկունքում։ Նրանց ուղված նամակներում հաճախ այսպիսի տողեր էր գրում Ջեմման. «Ախր ես իմ վրեժն առա այն ոխերիմ թուրքերից, հորս ծնված երկրի հողում թող մեռնեի հայրերեն, և մարտական ընկերներս գային, խունկ ծխեին գերեզմանիս հայրեն»։ Ուրեմն ընդհանրապես մենք երեխաներին դաստիարակում ենք դպրոցներում դասագրքերով, վեպերով պատմական, իսկ եթե կենդանի հերոսը կողքի դե բնականին նրա ազդեցությունը ավելի մեծ է լինում։ Նման մարդիկ մեր կողքին ունենալ մեզ համար և պատիվ է, և անհրաժեշտություն։ Ջեմման հաճախ է այցելում դպրոց։ Ուսուցիչներից ու համագյուղացիներից լսած պատմություններից երեխաները գիտեն, թե ինչպես Ջեմման մի քանի գիշեր միայնակ թշնամու 3 կրակակետ է հսկել, կամ թե ինչպես է օրհասական պահին բարձրացել ժայռի գլխին ու ադրբեջաներեն երգելով, զրուցելով թշնամու զբաղեցրել մինչև օգնական ուժերի ժամանումը։ Աշակերտների հետ զրույցի ժամանակ Ջեմման պատմում է արցախյան գոյամարտի և հերոսների իր մարտական ընկերների մասին։ Հարկ ու պատիվ մեր ժողովրդին, հարկ ու պատիվ մեր հայ մայրերին, և խոնարհվում եմ այն մայրերի առաջ, ովքեր որդեգորույս դարձան արցախյան այս պատերազմում։ Ջեմման իր մարտական ուղին սկսել է երասխավանում, Տիգրանաշենում, ապա մի ամբողջ ջոկատ է զինել և ինքն էլ դարձել ջոկատի հրամանատար։ 3 անգամ ծանր վիրավորվել է, բայց միշտ վերադարձել է մարտի դաշտ և կռվել մինչև պատերազմի հաղթական ավարտը։ Դրանից հետո էլ զինված ուժերում շարունակել է ծառայությունը մինչև 2003 թվականը որպես վաշտի հրամանատար, ապա հրամանատարի անձնակազմի գծով տեղակալ։ Այժմ պահեստազորի կապիտան է։ Ես հպարտանում եմ, որ ես կարողացել եմ հայ ազգին, հայոց պետականության, բանակի կազմավորման մեջ ներդրում ունենալ։ Աշնանն արդեն Ջեմայի 5-րդ թորը կմեկնի ծառայելու ազգային բանակում։ Ջեմման 2-րդ կարգի հաշմանդամ է, ունի մի շարք չլուծված սոցիալական խնդիրներ, սակայն ինչպես պատերազմի ընթացքում, այնպես էլ դրանից հետո դժվարությունները չեն կոտրել նրա մարտական ոգին։ Իմ հարստությունը Հայաստան աշխարհն է, իմ հարստությունը մեր բանակն է, մեր այն, ոնց ասեմ, 7 հրաշալիքները, որ ասում են աշխարհի, այդ հրաշալիքներից մեկը մեր զինվորների երթման արարողությունն է, որ զինվորը երթում է ծառայելով Հայաստանի Հանրապետության, անվերապահորեն երթվում եմ, դա այնքան թանկ է, այնքան սրտառուչ է և այնքան հզոր է, և ես սիրում եմ մեր զինվորներին։ Ես պատրաստ եմ, եթե հենց հիմա թույլ տան, ես զինվորների հետ խրամատներում կանցկացնեմ մինչև կյանքիս վերջ։ Եթե պատերազմ լինի, առաջինը ես զինվորի կողքին կլինեմ։ Անկասկած և ինձ դա պատիվ կհամարի։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, իսկ վաղը կեսօրին հետևեք Զինուժի կիրակնօրյա թողարկմանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։